Happy New Year. Չէ, ճիշտ է սկսել, հա? Հա. Ոչ, ճիշտ է սկսել։ Միաթը։ Լիքը բան փոխվեց էլ այս տարի մեր կյանքում։ Չէ, իրանք կարող որ այս տարի կունենանք համերգ համալիրում համաշխարհային լեգենդ ու աստղի հետ արտիստ մրցանակներով լի։ Հա, մրցանակներ այս տարի էլ են։ Օ, չի դեռ։ Вообще ռոք հասարակությունը Հայաստանում ինքը ամենա լավ խավերից մեկն է։ Ամենա տենց ճիշտ միջին, որոնք տենց մանր փողատեր հասարակությունն են, բայց ամենա էներգիա տվող ու ամենա լավ մասն է։ 4 տարի առաջ Հայաստանում ռոք համերգները անցնում են ոնց 200 ոչի մաքսիմում։ Հիմա շատ լավ խմբեր ունենք, շատ լավ հասարակություն արտիստ։ Անդերգրաունդից դուրս է գալու, շատ կարևոր է, Հայաստանը ամեն ինչի պատրաստ է։ Պրոստը պետք է ժողովրդին բերել ձրա։ Լավ աուդիտորիա ունենք, միշտ էլ ինչ-որ քանակ կա, որ միշտ կլինի այդ համերգները, կարող են կազմակերպել բնից դուխով։ Հզոր ենք եւ պատրաստ ենք կրվել տենցենի։ Այդ վանա բարբարը ոնց որ շատ երկեցիկ է ինքը, ոչ ժամանակակից հայերենով էլ ամենայն դեպքում։ Սադոյան Վարդանը մտածեց միանգամից, ոնց որ այդ երգը որ եկավ հայերենը, ինքը արդեն զգացմ էր, որ հայերենը լիներ, որտեղ թեման հայկականը։ Ու ինքը ինձ միանգամից ոնց որ լիք ծակեց երկրի մոտ, որ ոնց ես լացում եմ մի քիչ տեղ կլինել, ես գուլամ ավելի երկեցիկ է, էլ ինքը ավելի երաժշտական է։ Լաս, լաս։ Լավն է այս տարվա ռիթմը։ Ուղղակի նոր ինչ-որ բաների արկածների, հա, այնպես կարիք կա, որ նոր բաներ ծնվեն, պետք է նոր մյուզիշիաների հետ շփվենք, ինչ-որ շփում լինել, այդ արունը շարժվի, շրջանալության մեջ մենի չլի արդանը։ Նոր շունչ չէ պետք համել, ուրիշ տեղը տեսնելով, ներշնչվելով ու տարբեր երաժշտություններ մատուցել։ Jingle Bells-ը փոխարեն CivilNet-ը դերթի։ Ուրախ տարի լինի։ Ամբորցանք տարի լինի։ Նպատակն է տարի։ Մաղթենք, որ միաբան ունենք, մեր ազգը դրա կարիքը շատ ունի, որ միաբան ունենք, շատ հարցեր կլուծենք, էլ այսօր շատերին տեսնում ես տխուր ինչ-որ տես մտածումներով ենք այնում, որ միաբան ենք այդ տենց դեմքերը ավելի քիչ կտեսնենք։ Վանա բարբարով ոս էլ ասենք։ Հապին մի։ Հապին։ Կամ բան։ Շովոս չալ շարարավոր է լինի։ Նոր տաշի։ Ինչ ասենք, չի գիտեմ, լավին, հա։ Միաս չէ մանգա պարտեզի նման շնորհ հավոր նոր տադի։ Three, four. Jingle bells, jingle all the way. Oh, this fine.
open sleigh. Jingle bells, jingle bells, jingle all the way. Always smiling in your bright and far old open sleigh. That's it.